Լավ, մի հատ հարց։ Ասենք, ասում ա Ավետ Կոնջորյանին պարտք էին 65 միլիոն դրամ։ Լավ, մի հատ հարց եմ ուզում տամ, ժողովուրդ ջան, լավ, ցավդ տանեմ, այն որ ինձ մեղադրում էին դրանք, այդ Կոնջորյանները, որ ես իմ, բա քեզ այդքան փողը որտեղից, այսքան բանը որտեղից։ Ցավներդ տանեմ, 2022 թվականին հաստատ ինձ հետ ու Ավետի հետ լիքը Աբովյանից թիմակիցներ են շփվել, ու երբ որ օբյեկտ են գնացել, համարյա 90%-ը միշտ ես եմ հացի փող փակել։ Կարող է մեկ-մեկ Հակոբյան Արան փակած լինի կամ Նայիրին փակած լինի։ Իսկ այն վաղ Ավետ Կոնջորյանը քշում էր, 15 ա կոչվում, թե 14 ա կոչվում, ռուսական մեքենա։ Խեշբեկ են ասեմ, ինչ են ասեմ։ Ինձ էլ ասում էր, ախպեր, պարտքեր ունեմ, կարող ա կարենանք 2500 դոլարով ծախենք։ Ու բազմիցս անգամ այդ տղեն, տվյալ տղեն, Ավետ Կոնջորյանը, ինձանից գումար ա խնդրել պարտքով։ Արա ժողովուրդ ջան, բա հիմա ոնց եղավ այս 4 տարվա մեջ, հիմա ես եմ ուզում այդ հարցը տամ։ Ոնց եղավ, որ Ավետ Կոնջորյանը, Ավետ Կոնջորյանին կարա մարդ 65 միլիոն դրամ պարտք լինի։ Մեռնեմ ջանիդ, մեռնեմ ձեր կյանքին, հարց չկա, ես էլ եմ սխալ արել, շատերս ենք սխալ արել, ես էլ եմ ասում, ես անմեղ չեմ, ես էլ իմ մեղավորության բաժինն ունեմ, բայց այն որ ինձ քարկոծում էին, արա ժողովուրդ ջան, բա հիմա խի չեք ձեր մեջից, խի չկան մարդիկ, որ ասեն այ Կոնջորյաններ, բա ձեզ որտեղից այսքան գումարը։ Վերջ այդ 65 միլիոն դրամները, այդ նոր բնակարանները, չգիտեմ, ես իմ ինչեր ձեռք բերել ա, բա դրանք վերջը, որտեղից ա բուսնը։ Թե այդ մեր արած, այդ մեր արած կոռուպցիան, թե մեր արած կոռուպցիան երևում էր, իսկ իրանց չի երևը։ Իսկ այն որ տարան ինձ փակեցին, ու այն որ առավոտից իրիկուն ինքը հաչում էր, նույն Ավետ Կոնջորյանը, որ մարդկանցից գումարներ են վերցրել, ես իմ ինչեր եմ վերցրել։ Ցավդ տանեմ, բա այդ ժամանակ խի մեկը չեք պաշտպանում, ասում, բա վերջը լավ, այդ տղեն որ վեր ա կալել, բա էլ ովքեր կան հետները այդ տղու։ Էլ ովքեր կան այդ մարդու հետ։ Խի մեկը չբարձրաձայնեցի։ Իսկ ոնց ալնեմ, որ կարա Ավետ Կոնջորյանները կամ ես իմ ովքեր հարստանան, մենք չկարենանք հարստանանք, այդ խի չպետք է էլի հարստանանք, ասենք մենք։ Դե լավ, եկեք ծուռը նստենք, դուզը խոսանք, խի պետք է մենք չհարստանանք, ասենք։ Բա ինձ մեղադրում էին, ասում են, բանա, մեծ խաղերի մեջ ա մտել։ Հա մեծ խաղերի մեջ չէ մտել, են, հա տեսա, բռնեցի, գցեցին։ Մեծ խաղերը տեսանք։ Նե ինչ չի, որ ես էլ մատնանշել եմ, ասել եմ, որ այդ գումարները ում եմ տվել։ Եթե ես գցած բան էի ունեցել, այդ տվյալ մարդիկ է կանգնում են, ասում են, հա, ախպեր, մեզ տվել ա, բայց պարտքով ա տվել։ Հա դե ասում են, ասեն, հա, դե լավ, դե թող, էդ էլ տենց անցնի գնա։ Բայց այդ խի պիտի ես պատասխան տամ, իրանք չտան։ Խի պիտի ես նստեմ, իրանք չնստեն, ախպեր։ Բա եթե արդարություն ենք ուզում, ախպեր, խի պիտի էլի իրանք իրանց հավեսի համար տենց ապրեն։ Դե թող սա սպարել արդարություն լինի։ Իսկ ինչ մնում ա, որ մարդիկ կան, չենք հավատում, որ իրանք տես բան անեն կամ ինչ որ բան։ Նախ չգիտեմ, ցավները տանեմ, ժողովուրդ ջան, ես չեմ նստելու ոչ մի բան բացատրեմ կամ ասեմ, ով ինչին հավատա կամ չհավատա։ Նույն Ավետ Կոնջորյանին կարան կանչեն դատախազություն կամ կանչեն քննչական կոմիտե, ասեն, տղա ջան, երկրորդ հատ ու նստեղ չի եղել։ Դու քո շքախմբով գնացել ես Տավուշի մարզ քաղաք Իջևան, Երևանյան փողոց ա, եթե չեմ սխալվում, մեր այդ փողոցը կոչվում, որտեղ որ մենք ունենք ծաղիկի խանութ, ու մորս տեսել, ունտեղ էլ մարդիկ են եղել, ունտեղ էլ մարդիկ են, վկաններ են եղել, ասենք խի պիտի ես խաբեմ։ Նե ինչ չի, որ մերոնք էլ Ավետ Կոնջորյանին տեսած չեն եղել, որովհետև Ավետ Կոնջորյանը եւ իմ օբյեկտը մա եղել, եւ Նոր տարովն ա եղել, հա, Նոր տարովն էլ ա եղել։ Հենց ա որ իմ մայր ծնողն էլ իրան ճանաչում ա անձնապես, տեսել ա, եկել ա վերջը։ Էդ ոնց ա լինում։ Սկսենք այդտեղից։ Հա հիմա գիտեք իմ ջղայնանալն ինչն ա, որ նույն Ավետ Կոնջորյանը, որը որ ժամանակին մարդկանցից բնակարան ա գցել, խարդախության համար դատապարտվել ա։ Այդ ոնց են էլի դրանք այդ փողերը, այդ գումարները տենց ստեղծեմ, ու մենք չկարեցանք ստեղծենք։ Խի էլի, խի իրանք պետք է արտոնություն ունենան ասենք։ Խի պետք է իրանք ունենան։ Ախպեր, դե մենք էլ ենք էլի թույլտվություն տալի, չէ, տալիս ենք էլի։ Այդ խի բռնեցիք տենց մեզ։ Բա իրանց խի չեք բռնում ասենք։ Որ անունը տարբեր տեղեր շահարկվում է։ Իմ ականջին հասած լիքը հողամասերը ինչ որ բաժնետեր ա մտնում, ինչ որ բաներ անում, տենց ես էլ ըստ օդում կախված լուրերի ես էլ եմ հայտարարություն անեմ։ Ըստ օդում կախված լուրերի ասում են, որ վերջը դրսերը մեր բաներ ունեն, գույքեր ունեն ձեռք բերած։ Այդ ինչով էլի ախպեր։ Լավ, մի հատ հարց։ Ասենք, ասма Ավետ Կոնջորյանին պարտք էին 65 միլիոն դրամ։ Լավ, մի հատ հարց եմ ուզում տամ, ժողովուրդ ջան։ Լավ, ցավդ տանեմ, այն որ ինձ մեղադրում էին դրանք, այդ Կոնջորյանները, որ ես իմ, բա քեզ այդքան փողը որտեղից, այսքան բանը որտեղից։ Ցավները տանեմ, 2022 թվականին հաստատ ինձ հետ ու Ավետի հետ լիքը Աբովյանից թիմակիցներ են շփվել, ու երբ որ օբյեկտ են գնացել, համարյա 90%-ը միշտ ես եմ հացի փող փակել։ Կարող է մեկ Հակոբյան Արամ փակած լինի կամ Նայիրին փակած լինի։ Իսկ այն վաղ Ավետ Կոնջորյանը քշում էր, 15 ա կոչվում, թե 14 ա կոչվում, ռուսական մեքենա։ Խեժբեկ են ասեմ, ինչ են ասեմ։ Ինձ էլ ասում էր, «Այ ախպեր, պարտքեր ունեմ, կարող ա կարենանք 2500 դոլարով ծախենք»։ Ու բազմիցս անգամ այդ տղեն, տվյալ տղեն, Ավետ Կոնջորյանը, ինձանից գումար ա խնդրել պարտքով։ Արա ժողովուրդ ջան, բա հիմա ոնց եղավ այս 4 տարվա մեջ, հիմա ես եմ ուզում այդ հարցը տամ։ Ոնց եղավ, որ Ավետ Կոնջորյանին կարա մարդ 65 միլիոն դրամ պարտք լինի։ Մեռնեմ ջանիդ, մեռնեմ ձեր կյանքին, հարց չկա, ես էլ եմ սխալ արել, շատերս ենք սխալ արել, ես էլ եմ ասում, ես անմեղ չեմ, ես էլ իմ մեղավորության բաժինն ունեմ, բայց այն որ ինձ քարկոծում էին, արա ժողովուրդ ջան, բա հիմա խի չեք ձեր մեջից խի չկան մարդիկ, որ ասեն այ Կոնջորյաններ, բա ձեզ որտեղից էդքան գումարը։ Վերջ այդ 65 միլիոն դրամները, այդ նոր բնակարանները, չգիտեմ, ես իմ ինչեր ձեռք բերել ա, բա դրանք վերջը, որտեղից ա բուսնը։ Թե այդ մեր արած, այդ մեր արած կոռուպցիան է, թե մեր արած կոռուպցիան երևում էր, իսկ իրանց չի երևը։ Իսկ այն որ տարան ինձ փակեցին, ու այն որ առավոտից իրիկու ինքը հաչում էր, նույն Ավետ Կոնջորյանը, որ մարդկանցից գումարներ են վերցրել, ես իմ ինչեր եմ վերցրել։ Ցավդ տանեմ, բա այդ ժամանակ խի մեկը չեք պաշտպանում, ասեմ, բա վերջը լավ, այդ տղեն որ վեր ա կարել, բա էլ ովքեր կան հետները այդ տղու։ Էլ ովքեր կան այդ մարդու հետ։ Խի մեկը չբարձրաձայնեցիք։ Իսկ ոնց ալնեմ, որ կարա Ավետ Կոնջորյանները կամ ես իմ ովքեր հարստանան, մենք չկարենանք հարստանանք, այդ խի չպետք է էլի հարստանանք ասենք մենք։ Դե լավ, եկեք ծուռը նստենք, դուզը խոսանք, խի պետք է մենք չհարստանանք ասենք։ Բա ինձ մեղադրում էին, ասում են, բանա, մեծ խաղերի մեջ ա մտել։ Հա մեծ խաղերի մեջ չէ մտել են, հա տեսա, բռնեցի գցեցին։ Մեծ խաղերը տեսանք։ Նե ինչ չի, որ ես էլ մատնանշել եմ, ասել եմ, որ այդ գումարները ում եմ տվել։ Եթե ես գցած բան էի ունեցել, եղ տվյալ մարդիկ է կանգնում են, ասում են, հա, ախպեր, մեզ տվել ա, բայց պարտքով ա տվել։ Հա դե ասում են, ասեն, հա, դե լավ, դե թող, էդ էլ տենց անցնի գնա։ Բայց այդ խի պետք է ես պատասխան տամ, իրանք չտան։ Խի պետք է ես նստեմ, իրանք չնստեն, ախպեր։ Բա եթե արդարություն ենք ուզում, ախպեր, խի պետք է էլի իրանք իրանց հավեսի համար տենց ապրեն։ Դե թող սա իսպար էլ արդարություն լինի։ Իսկ ինչ մնում ա, որ մարդիկ կան, չենք հավատում, որ իրանք տես բան անեն կամ ինչ որ բան։ Նախ չգիտեմ, ցավները տանեմ, ժողովուրդ ջան, ես չեմ նստելու ոչ մի բան բացատրեմ կամ ասեմ, ով ինչին հավատա կամ չհավատա։ Նույն Ավետ Կոնջորյանին կարան կանչեն դատախազություն կամ կանչեն քննչական կոմիտե, ասեն, տղա ջան, երբորդ հատ ու նստեղ չի եղել, դու քո շքախմբով գնացել ես Տավուշի մարզ քաղաք Իջևան, Երևանյան փողոց է, եթե չեմ սխալվում, մեր այդ փողոցը կոչվում, որտեղ որ մենք ունենք ծաղիկի խանութ։ Ու մորս տեսել, ունտեղ էլ մարդիկ են եղել։ Ունտեղ էլ մարդիկ են, վկաններ են եղել։ Ասենք խի պտի ես խաբեմ։ Նենց չի որ մերոնք էլ Ավետ Կոնջորյանին տեսած չեն եղել, որովհետև Ավետ Կոնջորյանը եւ իմ օբյեկտը մա եղել, եւ Նոր տարովն ա եղել, հա, Նոր տարովն էլ ա եղել։ Նենց ա որ իմ մայր ծնողն էլ իրան ճանաչում ա անձնապես, տեսել ա, եկել ա վերջը։ Էդ ոնց ա էլի նը։ Սկսենք այդտեղից։ Հա հիմա գիտեք իմ ջղայնանալն ինչն ա, որ նույն Ավետ Կոնջորյանը, որը որ ժամանակին մարդկանցից բնակարան ա գցել, խարդախության համար դատապարտվել ա։ Էդ ոնց են էլի դրանք այդ փողերը, այդ գումարները տենց ստեղծեմ, ու մենք չկարեցանք ստեղծենք։ Խի իրանք պետք է արտոնություն ունենան, ասենք։ Խի պետք է իրանք ունենան։ Ախպեր, դե մենք էլ ենք էլի թույլտվություն տալի, ինչ ա եղել, տալիս ենք էլի։ Այդ խի բռնեցիք տենց մեզ։ Բա իրանց խի չեք բռնում, ասենք։ Որ անունը տարբեր տեղեր շահարկվում ա։ Իմ ականջին հասած լիքը հողամասերը ինչ որ բաժնետեր ա մտնում, ինչ որ բաներ անում, տենց ես էլ ըստ օդում կախված լուրերի ես էլ եմ հայտարարություն անեմ։ Ըստ օդում կախված լուրերի ասում են, որ վերջը դրսերը մեր բաներ ունեն, գույքեր ունեն ձեռք բերած։ Էդ ինչով էլի, ախպեր։